մեծ սրտով շնորհավորում եմ Վրաստանին անկախության ձեռք բերելու համար։ Մենք արդեն նոր իրականությունում ապրելով 91 թվականից հետո որպես անկախ պետություններ պարտավոր ենք այն ինչ որ մենք ժառանգել ենք 18 թվականին, դա փոխանցել մեր ժառանգներին, պահպանելով մեր տարածքային ամբողջականությունը, ինքնությունը, ինքնիշխանությունը։ Տիկին Ագոբը, բատոնո պրեզիդենտում օբջանեբյուսթույս։ Շատ շնորհակալություն ձեր այցի համար եւ շնորհավորանքի համար։ Մեզ համար շատ մեծ պատիվ է ձեզ այստեղ հյուրընկալելը։ Դուք ճիշտ նշեցիք, որ այն ինչ մենք ձեռք ենք բերել 1918 թվականին պետք է փոխանցենք մեր ժառանգներին եւ այդ հարցով ուզում ենք նաեւ ասել, որ մեր դեսպանությունը բաց է երիտասարդների համար։ Ჩვენი საელჩო ცდილობს, რომ მაქსიმალურად ღია იყოს ახალგაზრდებისთვის.